Այսպես արգելի հերոստատի տոնդրավարտում եք մեր ռեպորտաժը, շարունակեք հետևել օլիմպիական խաղերի ընթացքին առաջին ալիքի եթերում, ռեպորտաժը մեկնաբանեց Արման Աբելյանը, միշտ օր հանդիպում։ Առաջին հայացքից տեսնում ենք մարզական մեկնաբանի, ով կատարում է իր աշխատանքը։ Այո, ճիշտ է։ Սակայն միգուցե նա չլիներ հանրային հեռուստաընկերության մարզական մեկնաբան, եթե չսովորեր Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետում։ Տարեկան մի քանի տասնյակ ուսանող ստանում է լրագրողի դիպլոմ։ Կարծիքները սակայն հայաստանյան լրագրության մասին տարբեր են։ Ի վերջո սա պահանջված թե հեշտ ուսուցանվող մասնագիտություն է։ Այս եւ այլ հարցերին պատասխանելու համար ներկայացնենք ժուրֆակի ուսանողների առօրյան։ Նախ դասերը միատոն չեն անցնում։ Այնուհետև դասավանդում են այնպիսի հանրային դեմքեր, ինչպիսիք են Քրիստինե Ալագուլյանը, Կարեն Գիլոյանը եւ այլք։ Ոստիկանությունը չի եկել, փոխում են ոստիկանին, ով ալինելի ոստիկանը։ Ինչպես տեսնում ենք, երբեմն բեմադրում են հաղորդումներ, որոնք դիտում են անմիջապես եւ տեղում շտկում մասնագիտական բացթողումները։ Իսկ Կարեն Գիլոյանը բացատրում է, թե ինչպես պետք է մեկնաբանել սպորտային խաղերը։ Սխալվեց, ոստորեն հաշիվը դառնում է 0-30, ասում են Նադալը փորձում է շատ քեր իրավիճակը։ Օտար լեզվի դասերն անցնում են բավական արդյունավետ եւ կրկին ոչ մի ատոն։ Սկզբում դիտում են տեսանյութ, իսկ այնուհետև տվյալ լեզվով քննարկում այն։ Իսկ ինչ է կարծում ֆակուլտետի դեկանը։ Պետք է արդյոք լրագրողական կրթությունը լավ լրագրող դառնալու համար։ Հասկանում եմ կրթության ունեությունը եւ խոհանոցը դիտիներսից եւ դիտի ինչպես պիտի կառուցել դա եւ որտեղ է որ խնդիր կա։ Այստեղ հրաշալի ամեն ինչ, բայց եթե սիրողական մակարդակով որևէ մեկը սովորեցնում է թե ինչպես երկիր ղեկավարել, ինչպես կառուցել լավ տնտեսություն, ինչպես դուրս գալ այս վիճակից, ինչպես լրագրողներ պատրաստել սիրողական մակարդակով, բայց իրեն վստահված դաշտում ինքը ոչ առաջինն է, ոչ էլ առաջիններից մեկը, այստեղ ես տխրում եմ։ Այժմ լսենք այն ուսանողներին, ովքեր աշխատում են իրենց մասնագիտությամբ։ Մեզ դասավանդում են ոլորտի լավագույն մասնագետները, որոնք ներկայացնում են հայաստանյան լավագույն լրատվամիջոցները, ու մենք դասախոսներ են հաճախ տեսնելով ուսանողների, որոնք ունեն պոտենցիալ իրենց ինքնադրսևորվելու հնարավորություն են տալիս, ու այդպես էլ ես այնտեղ, որտեղ հիմա աշխատում եմ, ինքնավարի դավիտանավարյանը նաև ես դասավանդում եմ հիմա։ Եվ այդ ճանապարհն անցնում է Երևանի պետական համալսարանում և այն ժուրնալիստիկայի ֆակուլտետով։ Համալսարանը մասով ասեմ, որ կոնկրետ իմ աշխատանքի ընդունվելու վրա համալսարանը լուրջ ազդեցություն չի ունեցել, զուտ կարողանային առումով, որ ճանաչել եմ ինչ-որ դասախոսների, նրանցից ինչ-որ բաներ եմ սովորել, ինչ-որ բաներ եմ ընդդացել։ Հավանաբար մինչև ֆակուլտետ ընդունվելն արդեն իսկ աշխատում էի, բայց բնականաբար չկարելի որ բազմաթիվ մարդիկ ասեմ, որ ժուրնալիստիկան գործնական ավելի շատ մասնագիտություն է, անշուշտ առանց ակադեմիական կրթության չես կարող լինել լիարժեք լրագրող։ Ճիշտ է, համալսարանը պրակտիկայի հնարավորություն տալիս է միայն 4-րդ կուրսում, բայց չեմ կարող չխոստովանել, որ այն գիտելիքները, որը մեզ տվել է համալսարանը այս տարիների ընթացքում, ինձ շատ է օգնել աշխատանքում։ Այն մարդկանցով, որ եթե օրինակ այլ ֆակուլտետներում մարդիկ ուսանողները սովորում ու ավարտում են, հետո ընդհանրապես իրար հետ կապ չեն ունենում, այստեղ փոքր ընկերները հենց այն մարդիկեր, ում հետ արդեն աշխատում կամ հետո աշխատելու ես։ Գործող լրագրողներին համալսարանի և ֆակուլտետը փաստորեն աջակցում են իրենց հաջողության հարցում։ Ոմանց հենց ֆակուլտետի հետաքրքիր դասապրոցեսները, ոմանց դասախոսները, մյուսներին էլ հենց այն, որ սովորում են պետական համալսարանի ժուրնալիստիկայում։ Այստեղ հատուկ տեղ ունեն տաղանդավոր և երաժշտասեր ժուրֆակցիները։ Անգամ նրանք, ովքեր սիրում են 6-8 ժանրը։
Եվ մեկ լավ նորություն, որը վերաբերում է նորեկներին. Ֆակուլտետը վերանորոգում են ձեզ ավելի լավ դիմավորելու համար։ Խոսքով շատ լավ։